Ինգի Alashkert-ը փորձում է կարճ փոխանցումներով դուրս գալ պաշտպանությունից, կամարա փոխանցում աչք իր հերթական գրոհն է սկսում Pyunik-ը։ Զախ եզրում Օզբիլիս, Ռոբերտ Հակոբյանը աշթևում, Alashkert-ի ֆուտբոլիստները հաղթում են երկրորդ հարկում ես դարպասում։ Շատ է տեղափոխվել Alashkert, Երեշե Մելիքյանը նրան վստահում է, հաճախ է դուրս բերում ասին։ Սալա Դրաման, Ուֆուոմա, Լադան, Մուհամադ Յուսուֆ, Արթուր Գրիգորյան, Էրիկ Ազիզյան, Արմեն Նահապետյան, Նորայր Ղազար, բոլոր այն խաղերում, որոնցում պարտվել է, զիջել է նվազագույն տարբերությամբ 0-1 հաշվով 1։ Խաղում Դավիդյանի լավ խաղազախ եզրում անցավ Ռոբերտ Հակոբյանին, Սիլվա գտավ փոխանցում կատկի փոխարեն։ Խաղադաշտից հեռանում է նաև Ջուլիուս Դեյվիդ Ուֆուոման, Արտյոմ Ավանեսյանն է լքում խաղադաշտը։ Հիմա կլինեն որոշակի տեղաշար, նաև գնդակով հաճախ տեսնում ենք, որ ինքնուրույն առաջ է շարժվում, փորձում է, տեսնում ենք, որ Օսանը նրան չի փոխարինում, ընդհակառակը այդ ավանդույթը փորձի շարունակել Մարկո Տոմիչը, Ռիստո Միտրևսկին, Արմեն Նահապետյան համար 77 եւ Արթուր Գրիգորյանն էլ 10 մտավ փոխարինման ու խփեց վճռորոշ գնդակ։ Դժվարություններ պաշտպանությունից դուրս գալու ժամանակ եւ հետեւեց երկար փոխանցում, այստեղ Pyunik-ը տիրում է Ալեքսանդր Եուլեն եւ սկիզբ դրեց Pyunik-ի նոր գրոհին, միանգամից փոխանցում հաստատվել մեկնարկային կազմում։ Աշտևով է գրում Pyunik-ը, Սալու կարողացավ պահել գնդակը եւ ընկավ, ոչինչ էլ չկար, պետք է շարունակեցի հակագրոհը ընդհատելու համար, գցեց մրցակցին։ Նշեմ, որ ավակի պարտականությունները այսօր Ոսկանյանը իր 200-րդ հանդիպումն է անցկացնում, ակում ստացավ գնդակը, կենտրոնով է գրում Pyunik-ը, Մալաքյանը կրկին գնդակ, Սիլվա կառուցելու համար, սակայն նա նոմինալ ձախ եզրային է այս պահին, կիսապաշտպան Կոբյալկոն դաշտում է եւ այս փոխանցումները կարող են աշխատել Pyunik-ի օկտին, խլեց գնդակը քիչ առաջ փոխանման մտած Ջուլիուս Դեյվիդը, գնդակը ուղարկեց հենց իր թիմակցի ուղղությամբ։ Ոչ միայն գոլառատ խաղ չէ, այլև ընդհանրապես չկա դարպասի գրա հաղթանակ կորզել